Ինչպես գիտեք, երեք հայաստանապետության կառավարությունը իր նիստով որոշակի փոփոխություններ կատարեց 2010 թվականի հունվարի 29-ին T98N որոշման մեջ։ Խոսքը գնում է Մաչելի բնակարան պետական նպատակային ծրագրի մասին։ Դուք գիտեք, որ ծրագիրը մեկնարկեց 2010 թվականի հունվարի վերջերից և այն ուղղակիորեն բխում էր Հանրապետության նախագահի 2008 թվականի նախընտրական ծրագրից, որտեղ ասվում է, որ յուրաքանչյուր ոք Հայաստանի Հանրապետությունում կունենա հնարավորություն Մաչելի ֆինանսական գործիքի կիրարկմամբ ձեռք բերելու բնակարան։ Եվ ահա երեք հիշատակագրի մեջ տեղ ունեցավ որոշակի սկզբունքային, իսկ ասեի, փոփոխություններ, որոնց մասին ես կցանկանայի մեր հանրությունը, որպեսզի լավ ծանուցված լինի։ Եվ շնորհակալություն ձեզ հրավերի համար, որպեսզի այս ինֆորմացիոն առիթը օգտագործենք և կարողանանք որոշակիորեն ծանուցել կատարված փոփոխությունները։ Նախ առաջինը, որ ուզում եմ ասել, բարձրացվել է տարիքային ցենզը։ Իսկ միշտ տարիքային ցենզի բարձրացումը ուզում եմ տեղեկացնել, որ 2014 թվականի դեկտեմբերի 25-ի կառավարության մեկ այլ որոշմամբ պետական երիտասարդական քաղաքականության հայեցակարգի հաստատումով երիտասարդ ընտանիք հասկացողության համար սահմանվել էր արդեն իսկ 65 տարեկանը, այսինքն 3 կատարված փոփոխությունը ըստ էության խարսվում է 2014 թվականի դեկտեմբերի 25-ի արձանագրային որոշման, որտեղ երիտասարդ ընտանիքի սահմանումը ըստ էության սահմանվում է հանրագումարային տարիքը մինչև 65 տարեկան։ Այսինքն պետական նպատակային ծրագրի համար մենք նախկին 60 տարեկանի փոխարեն ելակետ ենք վերցնում այսուհետ 65 տարեկանը։ Անշարժ գույքի շուկայում դուք գիտեք, որ չնայած այն կարծիքներին, որ գործակները նվազել են, հա, այսպես ասած, որոշակի անկում կա գործարքների քանակական առումով, բայց չնայած այդ կարգի խոսակցություններին մենք չենք արձանագրում գների անկում։ Ճիշտ հակառակը, անշարժ շուկայում կա որոշակի գնաճ նույնիսկ երկրորդային շուկայում, և հետևաբար նախկինում կառավարության նախկին որոշմամբ սահմանված գույքի առավելագույն 16 միլիոն դրամ արժեքի փոխարեն նոր փոփոխությամբ սահմանվում է 25 միլիոն դրամ։ Ընդ որում, նախկինում եթե 16 միլիոնի գույքի գնման դեպքում կառավարությունը պատրաստական էր 11.2 միլիոն դրամի չափով վարկավորել, այսինքն ձեզ մնում էր վճարել 30% գույք, ապա այս դեպքում ստացվում է, որ կատարված փոփոխությամբ ստացվում է, որ կառավարությունը վրա է վերցնում վարկավորման 17.5 միլիոն դրամի չափով վարկային ռեսուրսի տրամադրում։ Այստեղ կախված ձեր բերվող գույքից կանխավճարը կարող է կազմել 10-ից մինչև 30%, այսինքն եթե դուք ձեռք եք բերում 18-18.5 միլիոն դրամանոց գույք, ապա այս դեպքում ձեր կանխավճարը կտատանվի 10%-ի շրջանակներում, եթե ձեռք եք բերելու գույքի առավելագույն արժեքով 25 միլիոն դրամի չափով, ապա ձեր կանխավճարը կազմելու է 30%։ Սրանք են հիմնական փոփոխություններն են, որոնք կատարվել են։ Ես ուզում եմ այստեղ ասել, որ կատարված փոփոխություններով բնականաբար մենք այս ընթացքում մոնիտորինգի արդյունքներ ունեինք, որոշակի աշխուժություն կնկատվի այս ծրագրի շրջանակներում, այսինքն այն մարդիկ, ովքեր դիմել են և տարիքային ցենզի պատճառով կամ անշարժ շուկայում հնարավոր չի եղել 16 միլիոն դրամի տիրություն ձեռք բերել համապատասխան, այսպես, հարմար գույք, այդ մարդիկ կրկին հնարավորություն կստանան դիմելու, և կարծում եմ դրական բարկունակություն բանկերի կողմից արձանագրելու դեպքում կկարողանան օգտվել այս ծրագրից։ Սա, ես կարծում եմ, որ վերջին փոփոխությունը չի, առաջիկա տարիների համար բնականաբար մենք ելիք ունենանք, ծրագիրը չի կարող կյանքից կտրված լինել, և ծրագիրը արդյունավետ է դառնում բացառապես, երբ որ այն մոտեցված է լինում կյանքին, իսկ համանման փոփոխություններով սա ուղղակի մենք մոտեցնում ենք առկա վիճակին։ Դուք հիշում ենք, որ նման մի փոփոխություններ մենք կատարել էինք ծրագրի մեկնարկից ընդամենը 6 ամիս հետո, 2010 թվականի նոյեմբերին,
եւ որ մարզերի համար սուբսիդավորման տոկոսադրույքը 2-ի փոխարեն ի տարբերություն Երևանի սահմանվեց 4. Այսինքն սա կենթանի օրգանիզմ է եւ անընդհատ գտնվելու է բարեփոխման փոփոխման փուլերի մեջ։